Sen yerin canını Kassandra er, aman. Çoban bir yerke, çoban bir yerke. Ան չոբան, չոբան չի։ Անաստասիա Միֆտաշը շարունակում է ճամփորդությունը ներքին բազմաբերդում։ Հովի վսարում տխրես ձեր մասին այսօր տխրել եք։ Չի ցավում կովիպ։ Չէ։ Ոչ ցավում, ոչ ցավ։ Պտուկները։ Չէ։ Այս գարնանը կովերն առաջին անգամ են արոտավայր դուրս գալիս եւ արդեն հովվուհի ունեն։ Ջոբ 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 ջոբ։ Հերուսայի տող ջան, ես կրակը վառել եմ, սպասում եմ, որ մեզ էլի հովիվները գան։ Կովիկները արդեն հասել են ու հանգստանում են։ Ես էլ եմ խոտի սիրահար, բայց չկա, քիչա։ Ջերմ ու անմիջական զրույցներ, հումոր, երգեր եւ բացօթյա ճաշկերույթ հենց արոտավայրում։ Հələ տեսեք, լավ եմ շարել։ Աբրի գալակ սարկիս, բանի սարկիս։ Հայ, պտի։ Մաթի սարկիս, հե։ Դի մենք էլ ապրենք, մռացելի։ Միֆտաշի արկածները։ Եկա եշա։ Սորենիմ, քաներիմ, էլերը բարգի է։ Մեր կովերը, կովերը մնացին։ 5 շաբթի 21:50-ին երկրի եթերում։